Աղջիկ ջան, հո դու խելագար չես, ինչ ես գոռում։ Լեոն անպայման պիտի սպասվելիք մարտերին մասնակցի, քանի որ մեր լավագույն մարզիկներից է։ Այո, միանշանակ պետք է մասնակցի։ Իսկ ո՞վ էր հակառակն ասել։ Քանի որ մարզասրահ չէր հաճախում։ Դե չէր հաճախում, որովհետև իրեն արգելել էին, որ ինքը հաճախի։ Ուզում եմ այդ Լեոյի հետ կպնեմ մի հատ։ Ինչ ես անում սա, ի՞նչ է։ Նոր ավո ենք ստացել։ Չհասկացա։ Դու շատ լավ գիտես, որ ես ու հայրդ դեմ ենք ձեր շփմանը։ Մի հատ էլ գումարով ես դրան ապահովում, հա։ Հորաքույրդ ես դարձել։ Քուրս եկել ես, լավ ես արել։ Ախպորդ տունն է։ Լավ, սրան ինչի ես գցել, հետևդ բերել։ Որ հարգես ամուսնուս։ Ավելի ճիշտ, որ բոլորդ հարգեք Ավոյին։ Չեմ հասկանում ինչի է քո ներկայությունն ինձ այսքան հաճելի։ Իսկ ինձ թվում է, որ երկուսս էլ շատ լավ հասկանում ենք ինչն է պատճառը։ Ես ձեզ օգնելուց բացի ուրիշ։ Խանգարում ես։ Յա։ Էս ինչ կինո ենք բռնել։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։